Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այս պահին գտնվում ենք Վաղարշաբաթ խոշորացված համայնքում, ավելի կոնկրետ Էջմիածին քաղաքում, Մայրհայաստան կուսակցության գրասենյակում, քիչ առաջ կուսակցության տարածքից անհայտ անձինք, ինչպես հարիր է ներկայիս իշխանություններին, ասֆալտին փռելով, անհայտ անձինք ասֆալտին փռելով առևանգել են Մայրհայաստան կուսակցության աջակցին, աջակիցը բլոգեր, աջակիցը, որը որ զբաղվում է Էջմիածին քաղաքում, Էջմիածնի քաղաքապետարանի կողմից թույլ տված ապօրինությունների, Էջմիածին քաղաքում տեղի ունեցող հայտարարակ կառավարման փաստերն է ներկայացնում, քիչ առաջ հենց գրասենյակի շտաբի դիմացից անհայտ անձինք առևանգեցին եւ գետնին պարկասնելով չգիտենք ուր տարան, բլոգերը, որը որ աջակցում է Մայրհայաստան կուսակցությանը, եղել է իր ընկերուհու հետ, այս պահին ընկերուհուն մեր ժողովուրդը հանգստացնում է իր վիճակը։ Հիմա ես երկու բառով ուղի եթերով ինքը ավելի կոնկրետ կպատասխանի, թե ինչ վիճակ է, ինչ իրավիճակում է տեղի ունեցել, խնդրեմ երկու բառով ասեք։ Ավտոմեքենայի հետևից էին գալիս մի երկու անգամ, գնաց մտավ փողոց, որ հետ տա ավտոբուս գա շտաբի մոտ, եկան հետևում կանգնան երեք ավտոյով, մի ավտոն եկավ իմ ձեռքերը բռնեց, մի շողնի հոգելի, եկավ իմ ձեռքերը բռնեց, բուրովածեց, շարժվեց, մի 5-6 հոգեր իրա վրա հարձակվեցին, իրա ձեռքերը բռնեցին, երկու հոգին ավտոն անջատեցին, ուսենց քաշ տալով վառից ունիմաստով, ավտոմեքենայից եկից հանեցին, ուսենց խփեցին գետնին, փոշով, եղտոտ տարան դրեցին ավտոյի մեքենայի մեջ ու թարան, իմ հեռախոսներ վերցրեցին ձեռքիցս, ասեցին ինչ իրավունք ունեք վերցնեք, շպրտեցին ավտոյի մեջ, հենց արհամարական ասեցին, դու էլ քո հեռախոսներ գնում, այս երեք ավտոներ իրար հետևից քշեցին, գնացին, ասի կարամ հասկանամ ինչ ա կատարում, ասեց մի անհանգստացեք ոստիկանությունից, հա։ Իսկ ոստիկանական համազգեստով։ Չէ, սովորական մարդկանց շորերով էին, ոչ համազգեստ կարհակները, ոչ էլ ինչ-որ մի բան փաստաթուղթ ցույց տվեցին, որ իրանք իրավունք ունեն մարդուն տանել, ունենց չէ, առավոտից իմ հետերի ոչ մի բան չեր արել, ես կարամ լիարժեք ասեմ, դաժե ինչ-որ մեկին վիրավորական բան չեր ասել, ինչ-որ մեկի խոչընդոտ չեր ունեցել, առավոտից միասին էին, չգիտեմ խի սենց հանկարծակի եկան ու մի անգամից խփեցին գետնին տարան, իմաստը, մարդուն սենց վատ վերաբերվելու։ Հիշեցնեմ, որ այս պահին գտնվում ենք Էջմիածին քաղաքում, Մայրհայաստան կուսակցության շտաբում, քիչ առաջ շտաբի դիմացից Էջմիածնում բնակվող բլոգերը, որը որ սատարում է Մայրհայաստան կուսակցությանը, գետնին պարկացնելով անհայտ անձինք գողացել են։ Սա ինչ է, սա նույն բանն է, որ Երևանի հավաքանու ընտրությունների ժամանակ ՔՊ կոչվող փոքրիկ խմբակի ղեկավարը ասում էր, բոլորի տալու ենք ասֆալտներին, բոլորի բորձ ունենք լիզեցնել տալու, նորից անցել են նույն գործելավոճին, կրկնում եմ, այդ ՔՊ խմբակին, այդ քաղաքացիական պայմանագրին, դրան սատարող այդ հանրապետություն կոչվող պուճուր խմբակին, ոչ մի բանով չեք վախեցնում, ուզում եք բոլորին բռնեք տարեք, ինչ ուզում եք արեք, դուք միայն այդ կարող եք անել, ապօրինի մարդկանց տալ պոլերին, քարշ տալ, ձեր վախերն է, այնքան եք վախում դուք միշտ էլ այդ վախերի մեջ միշտ ապրելու եք, ձեր հենասյունը, ձեր հետևը մնացել է, այդ պահպանող մնացել է ոստիկանական համակարգը, ուրիշ ոչ ոք, դուք ոչ մի բանի ընդունակ չեք, դուք կարող եք ընդդիմադիր հայացքների համար, ձեր այդ ալան-թալանը, ձեր այս ամեն ինչը բացահայտողների կամ տան մեքենաները վառեք, ահաբեկչություն անեք, կամ էլ այսպես անօրինական, չգիտես ովքեր մարդկանց տան պոլերին եւ տանեն։ Սկսվել է երկու օր էր մնացել Էջմիածնում Վաղարշաբաթում քարոզարշավը վերջանալու, այսօր առավոտյան տարբեր լրատվականներ
նյութեր էր տարածվում, որ դուք ներքին հարցում եք արել, ինչ խայտարակ process է գնում, ինչ խայտարակ ցածր վարկանիշ ունեք, ինչքան ուզում եք վախացրեք, ինչքան ուզում եք մարդկանց տվեք պոլերին տարեք, դուք ՔՊ եւ դրա կցված այդ հանրապետություն կուսակցությունը, այդ բռնել տվողների կուսակցությունը, այն որ մարդկանց վրա գործ կարելու համար խելքներ իրանցը չի, չեք կարելու ոչ մի բան անեք, ինչքան ուզում եք քաղաքացիական պայմանագիրն այդ ՔՊ կոչված Արգիշտի Մեխակյանի գլխավորությամբ եւ հանրապետություն կուսակցությունը Արամ Զավենի Սարգսյանի գլխավորությամբ դուք նոյեմբերի 16-ին այս կիրակի երեկոյան 8:30 խայտարակ եք լինելու գտեք մարդիկ ով որ զբաղվում են այդ երաժշտությամբ դուք նվագել գիտեն այ հենց այդ մարդկանց հրավիրեք որ 8:30 ձեր գրասենյակներում պանիխիդ է լինելու դուք երաժշտությունը միացնելու եք ու լսեք դուք ուրիշ ոչ մի բան չեք կարելու ինչքան ուզում եք վախացրեք ինչքան ուզում եք մարդկանց բռնել տվեք ինչքան ուզում եք բռնեք տարեք պարկացրեք պոլերին ոչ ոք հետ չի կանգնելու մեր թեկտածուներ Գրիշա Հարությունյանի Դավիթ Կարապետյանի նկատմամբ եք ապօրինի գործեր կարել մարդիկ հետ չեն կանգնել ուզում եք ճղեք ձեզ ուզում եք ելեք երկիկ իջեք ներքև մենք ձեզնից չենք վախում որովհետև մենք մաքուր գնում ենք ընտրաշավի մաքուր ընտրաշավ ենք արել ու 2-3 օր հետո տեղի են ունենալու ընտրություններ այդ ձեզ վախի մթնոլորտը ոչ մեկ ձեզնից չի վախում դուք շատ կարակ մեքենա այրել տա կարակ ընդդիմադիր հայացքների համար ինչ ասես կարակ մարդկանց հետ հանեք հիմա արդեն էլ ամեն ինչ անցել է սկսել եք պարկացնել պոլերին մարդ բլոգեր տղա է ընկերու հետ եկել է աջակցում է Հայաստան կուսակցությունի չեք տվել պոլերին տար այդ մարդկանց այդ իր ընկերուհու դիմաց այս աղջիկը վատ դրության մեջ փոքր տարիքով էլ փոքր աղջիկա ինչ եք ուզում միջև ուր եք հասնելու ինչ ուզում եք արեք ամեն ինչի էլ պատրաստ ենք Նորից կրկնում եմ Հայաստան կուսակցությունը ոչ մի պարագայում ոչ մի բանից հետ չի կանգնելու միջև վերջ գնալու ենք ու մենք ձեզ խոսք ենք տվել ու խոսք ենք տալի վաղարշապացիներ ինչպես վաղարշապացիներին ինչպես Երևանում ենք պայքարը մեր պայքարի արդյունքում շատերին ինչ ասես իրենց այս ֆեյքերով ասել են ոմանց չեն կարողացել ասել ոմանց դեմ ահաբեկչություն են արել մեքենա են այրել Հիմա էլ նույն ձև վաղարշապատում են կռիվ տալու, որ դուք ոչ մի պարագայում հանրապետություն կուսակցության հետ, քույր կուսակցության հետ կոալիցիա չկազմեք ու ձեր երազանքը են թալանը, որ տեղափոխվեք ստե մարդկանց սկսես թալանել, չենք թողնելու։ Նոյեմբերի 16-ին դուք մերժվելու եք, դուք խայտարակ պարտություն եք կրելու, որովհետև ամբողջ Հայաստանի Հանրապետությունը Երևանում, Գյումրիում, Փարաքարում, Վանաձորում բոլորը լավ տեղյակ են դուք ովքեր եք դու թալանչիների խմբակ եք դուք գալիս եք միայն թալանելու դրա համար վաղարշապացին լավ հասկացել է վախի մթնոլորտը ինչքան շատ անեք ինչքան ոստիկանական համակարգով ինչքան տարբեր մարդկանցով ուզենաք վախեցնեք չի ստացվելու դուք մերժվելու եք սիրելի վաղարշապացիներ մենք ոչ մի պարագայում հետ չենք կանգնելու Հայաստան կուսակցությունը միջև վերջ գնալու է արմատական ընդդիմությունը միջև վերջ գնալու է ոչ մի պարագայում ձեր աչքերը բացելու ենք չենք այնպես ենք անելու որ դուք շատ ակտիվ մասնակցեք Կիրակի օրը ընտրություններին ակտիվ մերժեք այս ՔՊ-ին եւ Հանրապետություն կուսակցությանը ու չթողեք այս վախի մթնոլորտը տարածվի նոր մեր հայրենակիցներից մեկը անցնում էր տեսել է ինչա կատարվել այդ բլոգերի հետ այդ մեր կուսակցության աջակցի ասում 37 թիվը հիմա էլ տեղափոխել են այստեղ հայ ինչ եք ուզում դրանով ասեք Ինչ գործիքակազմ ուզում եք օգտագործեք, չի լինելու, դուք ձեր պատասխանը նոյեմբերի 16-ի երեկոյան ստանալու եք, դուք խայտարակ պարտություն եք կրել, ով էլ ձեր համար, այսպես ասած ժողովրդի լեզվով վիզա վերցրել, որ 60% տեղ ձերն է խփելու, խայտարակ ձևով գնալու է իր գործերին, իսկ որտեղ ինչ ուզում եք արեք, մենք ամեն ինչի պատրաստ ենք, ձեզնից մենք ուրիշ բան չէինք էլ սպասում Ձեզ մնացել է միայն ոստիկանական համակարգի այդ մեջքը ոստիկանական համակարգը ձեր հետևում կանգնած է ուրիշ ոչ մի բան նույնը հիմա ես երկու բառ խոսեմ մեր Դավիթ Կարապետյանի հետ նույնի Դավիթ Կարապետյանի եւ Գրիշա Հարությունյանի հանդեպ են գործեր կարվում Պարոն Կարապետյան նոր ձեզ էլ ասեցին որ ձեր աջակիցներից բլոգերին իր ընկերուհու ներկայությամբ այսպես ասած տվել են պոլերին քաշ տալով
Բորձուրներ լիզելով տարել են, ինչ կասեք դրա մասին։ 37 թվականն է, մարդկանց կտրուկ հանձնարարություններ են տալի, դες չի լինելու, մենք ոչ մեկից չենք վախենում, վախենալու բան չունենք, իրանցից լավ վախեցող չկա։ Մենք կոչ ենք անում բոլոր ժողովրդին, թող մասնակցեն ընտրություններին, ակտիվ մասնակցեն, այդ բռնելը իրանց ոչինչ չի տա։ Սիրելի վաղարշապատցիներ, միայն ձեր աջակցությամբ խնդրում ենք ձեզ, հորդորում մասնակցեք, ոչ այս վախի մթնոլորտը, այս ամեն ինչը պետք է վերջ տրվի։ Մասնակցեք, ակտիվ մասնակցեք, մերժեք այդ հանրապետությունը, այդ ՔՊ կոչվող երկու քույր կուսակցություններին եւ ձեզ վստահեցնում եմ, ձայնը տալով Մայր Հայաստան կուսակցությունը ոչ մի պարագայում դուք չեք փոշմանելու։ Իսկ մենք ամեն ինչի պատրաստ ենք, այսպես է պետք է լիներ։ Շնորհակալություն, կտեղեկացնենք հետագա ընթացքի մասին։